Երբ հայտնվեցի փոսում, ամեն ինչ փոխվեց։ Ժամանակը սկսեց արագ ընթանալ։ Օգնեք! Օգնություն! Օգնեք! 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 Օգնեք, խնդրում եմ! Փոսի մեջ եմ այստեղ! Օգնեք, խնդրում եմ! Շեղվել էի ճանապարից ու հանկարծ հայտնվեցի այստեղ։ Արդեն մեկ օր է այստեղ եմ։ Ոչ քնել եմ, ոչ հաց եմ կերել։ Ոտքս էլ վնասել եմ։ Խնդրում եմ, մի բան արեք, շատ շնորհակալ կլինեմ։ Հա, հա, տեսնում եմ։ Հա, բայց ոնց օգնեմ? Ես ձգնորս եմ, եկել էի ձգնորսության, ես 20, չէ, 30 տարվա ձգնորս եմ, բայց ասենց ոչ մի անգամ չէի խաբվել, միշտ ամենամեծ ու համով ձգները ես եմ բռնել, այս չափսի, այսենց մեծ ձգներ եմ բռնել միշտ, բայց ստեղի ձուգը լավը չի, անհան բանա, երբեմն սատկած ու թթած, գետը չի վարարել ու չի մաքրվել, այստեղ չեմ գա, ճանապարհել ենք անհարմարա, անհաջող տեղը, ինձ խորուր տվեցին ստեղ գալ, ասացին ստեղի ձուկը շատ համեղ է, բայց խապվել եմ, ես չէ դու, ոնց կարող է չվարարող գետը համեղ ձուկ ունենալ, մարդիկ որքան անարդար են, երբեմն ձեռքերով եմ ձուկ բռնել, մեկ, երկու ամեն ինչ պատրաստ է, շատ հանգիստ պետք է որսաց, որ ձեռքերը շուտ չհոգնեն, իսկ ստեղ ձուկ չկա, սուտ է, հերիքա մեկին հավատաս, անմիջապես փորձանքի մեջ ես հայտնվում, մի անգամ 20 կիլոյանոց ձուկ բռնեցի, հարևաններս տեսան վախեցան, իմ ասա շնա ձուկա, բայց դա ես հո գիտեի, թե դա ինչ էր, դրանց միսը շատ համով է, իսկ ստեղ թորը կցում ես հանում, դատարկ, կամ շատ-շատ մեկ, երկու կիսասատկած ձկներ, կարթը կցում ես, երեք ժամ սպասում ես միջև ձուկը խփի, քաշում ես, մոծակի չափ ձուկը կարթի ծերին թպրտում է, դրա համար էլ ձուկ չկա մոտս, թե չէ կտայի կուտեիր, պետք է գնամ, արդեն ուշ է, ես ուզում եմ դուրս գալ, հետո մի բան կուտեմ, կարող եք ինձ այստեղից հանել, թե ոչ, շատ եմ խնդրում, ուժերս լրիվ սպառվել են։ Օգնեի մեծ սիրով, բայց չեմ կարա, փոսը շատ խորն է, մոտս էլ ոչ պարանկը, ոչ աստիճան, նույնիսկ խոսալու ժամանակ չունեմ, մյուս անգամ ուշադիր ոտեի տակ նայի, նոր քայլի։ Օգնեք! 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 Օգնեք!
Օգնեք! Օգնություն! Ես այստեղ եմ։ Ահա, գտա։ Դուք հոգևորական եք։ Ո՞վ որչակս։ Ինչպես իմացաք։ Համազգեստից։ Խնդրում եմ, Տեր հայր, օգնեք ինձ դուրս գալ։ Մեկ օրից ավել այստեղ եմ։ Ոչինչ չեմ կերել, կոկորդս չորացել է։ Շատ շնորհակալ կլինեմ, որ օգնեք։ Ես վանական եմ։ Արդեն գիտեմ, խնդրում եմ օգնեք։ Քիչ առաջ եմ վանքից գալիս։ Շատ գեղատեսիլ վայր է, բայց ճանապարհը շատ անհաջող է։ 2 կիլոմետր տարածությունը ես մեկ ժամում հազիվ անցա։ Ամբողջ քարեր են ու անձրևի ցեղ դարձած ճանապարհներ։ Բայց վանքը իրոք հիասքանչ չէ։ 3 վանական կվանքում ամեն օր մեկս մյուսին փոխարինում ենք։ Այսինքն ես 2 օրը 1 վանք եմ գնում, աղոթում եմ, գրքեր եմ կարդում։ Ահա, այս գիրքը 7-ն է հեղինակը, Ֆաուստ, այսպես է կոչվում։ Ծանոթ եք։ Այո, բայց դա ինչ կապ ունի։ Չէ, կապ չունի, ուղղակի ցանկացա պատմել ձեզ այս գրքի մասին։ Առաջին հատորն է, շուտով կվերջացնեմ։ Պատկերացնու՞մ եք, 7-ն այս 2 հատորի վրա չարչարվել է 50 տարուց ավելի։ 2 օրից ես գրքին վանք եմ գնալու։ Եթե կցանկանաք, կարող եմ այս հատորը ձեզ հանձնել։ Ոչ, ոչ, ես Ֆաուստը 2 անգամ կարդացել եմ։ Խնդրում եմ ինձ օգնեք այս փոսից դուրս գալ, խոստանում եմ, հետո մի գիրք կկարդամ։ Բայց շատ լավ գիրք է։ Չեր խանգարի, որ 3-րդ անգամ էլ կարդայի։ Սա նման է երազի։ Ասես պատրանք լինի։ Դուք հավատո՞ւմ եք երազներին։ Ոչ, ոչ, ես ոչինչի չեմ հավատում։ Չեք կարող ինձ այս փոսից դուրս հանել, կարող եք, թե ոչ։ Ներեցեք, բայց այս փոսը շատ խորն է։ Ավելի շուտ ես կհայտնեմ այնտեղ, քան ձեզ կկարողանամ վեր բարձրացնել։ Տեր հայր, ավելի լավ է մտածեք այլ ցանկության մասին։ Ես գրող եմ, այժմ գիրք եմ գրում, ավարտին եմ մոտեցել։ 2 օր առաջ հիանալի գաղափար ծնվեց գլխումս։ Ես անտեսեցի այն և մոռացա։ 3 եկա անտար, որպեսզի ոգեշնչվեմ, սակայն անզգուշորեն հայտնվեցի այստեղ։ Պետք է չգայի, բայց այժմ նոր գաղափար եմ որոնում, որով կկարողանամ ավարտել գիրքս։ Եղավ որջակս, ես կաղոթեմ քո գրքի համար։
Ես։ Դու ես։ Ես գրող եմ, մտքերի մեջ էի, փոսը չտեսա։ Հա։ Արդեն 2 օր է այստեղ եմ։ Իսկ ինչ ես գրում։ Պատմվածքներ։ Այժմ էլ հերթական գիրքս եմ վերջացնում։ Միայն թե վերջը չգիտեմ ինչպես գրել։ Վերջն ինչի՞ դե պետք։ Ես կարդալ շատ եմ սիրում։ Կարևորը որ գրում ես։ Կյանքը ինքան դաժան է, որ զարմանում դեռ գրողներ են մնացել։ Քեզ համար հանգիստ գրի էլի։ Ներեցեք, իսկ դու ով եք։ Հողագործ եմ։ Այս փոսը ես եմ փորել։ 2 օր առաջ պետք է մի կանադական հաստաբուն ծառ տեղադրեինք, բայց ափսոս չստացվեց։ Փոսում տուֆի շերտ հայտնաբերեցինք։ Եկել եմ ծածկի։ Վաղուց եք հողագործ։ Արդեն 20 տարուց ավել է։ Իսկ դա ինչ կապ ունի։ Պարզապես հարցրի։ Հիմա ինձ կներես, պետք է անցնեմ գործից։ Իսկ ձեզ մոտ պատահաբար պարանջ չկա։ Ոչ, ցավոք չկա։ Եթե իմանայի, որ փոսում մարդ կա, անպայման կբերեի։ Թարսի պես շտապում եմ։ Այժմ պետք է անպայման ծածկեմ այս փոսը։ Տեսնում ես, անընդհատ վտանգ է ստեղծում մարդկանց համար։ Դեռ շատ գործեր ունեմ, պետք է ծածկեմ։ Ինչպես է կոչվում գիրքդ։ Զատիկի ոտքից բռնված։ Զարմանալի մարդիկ են այս գրողները։ Զատիկի ոտքից բռնված ճախրում էի երկնքում, որքան հնարավոր էր ամուր բռնվել էի նրա ոտքից։ Զատիկի ժպիտը նման էր ժպտացող արևը, նա իր փոքրիկ թևերը թափահարում էր և մենք սլանում էինք։ Thank you.